Մայիսի 11-ին, երեկոյան տասնյոթն անց տասը րոպեին Էրեբունի ծննդատուն է տեղափոխվել 23-ամյա 36 շաբաթական հղի, որովայնի թափանցող վնասվածք պատռվածքով, սուր ցավերով, արնահոսությամբ։ Նախնական տեղեկություններով կիրակի երեկոյան ուժգին քամու ժամանակ տանիքից պոկվել է թիթեղի մի կտոր եւ հարվածել այդ պահին բակում գտնվող հղի կնոջը, վնասելով որովայնը։ Հարազատները կնոջն անմիջապես ծննդատուն են տեղափոխել։ Հղիին հետազոտելուց հետո բժշկական կենտրոն մտնելուց ընդամենը 7 րոպե անց սկսվել է վիրահատությունը։ Կատարվել է կեսարյան հատում, վերականգնվել է պատռված արգանդը։ Ծնվել է 2450 գրամ քաշով, 48 սանտիմետր հասակով աղջիկ, ճակատի ձախ շրջանում 5 սանտիմետր երկարությամբ խորը վնասվածքով։ Վերքը կարելու նպատակով նորածինն անմիջապես տեղափոխվել է Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Մոր եւ երեխայի վիճակը բժիշկները գնահատում են բավարար։ Մասնագետները համոզված են, որ կնոջ կյանքը փրկեց հղիությունը, դեռ չծնված երեխան։ Դեպքի մանրամասները